bardzo. Հոգատար հայր։ Ուկա, բերք չպասած համեստ է։
Ջերմ ֆարիդ նավորության միշտ կենսուրա միշտ հանգավոր կնդակը շուտքի Ջան Հիսուն ամյակին նվիրված երեկոյով խնկա ապերը պատասխան խոսքում ասաց. Թողան լավ օրեր, թող արև ծաքի հայ ասկի վերա, լացը, աղկատությունը վերանան, հայ ժողովրդի միջից։ Աթամբեր Ֆունկոյանը չասե խանձարությամբ, նա վաղճանվել է 65 տարեկան հասակում, թողնելով քրական 100 ժառանգություն, թաղված է Կոմիտասյան Վան Պանթեոնում։ Աթաբեր Ֆունկոյանի ոչ կանքն նվիրաբերես մանկական գրականությանն ու մանկությանն։ Ֆունկոյանի ձեռքով գրված ստեղծագործությունները թարմ ու մնայուն են, ինչպես մանուկներին ուված Ֆունկոյանի պատգամը։ Իմ բալիկներ, ծով ալիկներ, դպրոցն ունի նոր-նոր պահանջ, պահանջի դեմ ոչ մի նահանջ։ Դպրոցն ունի նոր-նոր պահանջ, պահանջի դեմ ոչ մի նահանջ։